Սեպտեմբերի 21-ին առաջարկում ենք միասին տոնել US Armenia-ի 15-ամյակը։ Միասին, բոլորով, Լոս Անջելեսի հայությամբ, աշխարի լավագույն հայկական սփյուռքի լավագույն հայկական ալիքի տարեդարձը։ Այս բոլոր տարիներին մենք միասին եղանք, միասին ուրախացանք, միասին զարմացանք, միասին երգեցինք ու միասին լռել կարողացանք։ Միասին տխրեցինք ու միասին ապրեցինք մեր նորագույն պատմության ամենատխուր ու դաժան օրերը։ Ու ինչ է լինի, մենք միասին դուրս ենք գալու բոլոր դժվարություններից։ Այո, միասին, ձեզ հետ, քո հետ, հենց քո հետ, US Armenia-ի մեր հավատարիմ հեռուստադիտող։ Իսկ այսօր, այսօր օրն է նշելու մեր տարեդարձը, մեր անցած համատեղ 15 տարիների խորհուրդը։ Միասին մեր արվեստի լավագույն գործիչների հետ, մեր սիրված երաժշտությամբ, ռիթմերով, երգու պարով, մեր անցած ճանապարհի լավագույն օրերի հիշողությամբ, մեր շուկով դիմավորում ենք ձեզ սեպտեմբերի 21-ին Agua Caliente։ Գլխավոր հովանավոր Գարիկի մոտ Vacation Rentals։ Լավագույն հանգիստը Գարիկի մոտ է։ Հովանավորներն են Royal Fresh Market, միշտ թարմ մթերք մատչելի գներով։ Progress Law Firm իրավաբանական ընկերությունը, Vivaldi Venues and Catering, Elite Sanitation Incorporation, Frontier Windows and Doors, Auto House Body Shop։ Եթե ավտոմեքենաների վերանորոգում, ապա միայն Auto House Body Shop-ում։